Լոռու մարզի Պուշկինո համայնքը գտնվում է Բազումի եւ Վիրահայոց լեռնաշղթաների միջև՝ Գարգար գետի աչափին, Ստեփանավանից 14 կիլոմետր հարավ-արևելք, ծովի մակերևույթից 1522 մետր բարձրության վրա։ Հեռավորությունը մարզ կենտրոնից 25 կիլոմետր։ Կլիման ձմռանը ցուրտ է, ամռանը զով։ Գյուղն ունի 256 տնտեսություն եւ շուրջ 400 բնակիչ։ Խնդիրները շատ են, չկա նախակրթարան, կա լուսավորության խնդիր, խմելու ջրի արդեն դարն ապրած խողովակները ամենօրյա ուշադրություն են պահանջում։ Համայնքը մասնակի է գազաֆիկացված։ Աշխատանքները կիսատ են մնացել դեռ 2000 թվականին, իսկ հիմա, չնայած գյուղացիների խնդրանքներին, հարցը անուշադրության է մատնված։ Գյուղացիները հիմնականում զբաղվում են անասնապահությամբ, համայնքում կա հիմնական դպրոց, որը նույնպես գազաֆիկացված չէ։ Անի Հարությունյան, Մոլորակ։